Հիմա Երևան ենք շարժվում, դե հայտարարությունս լսեցիք, որ անժամկետ գործադուլ է հայտարարում քաղաքապետարանը։ Դրա իրավունքն ունի, իրեն քաղաքապետին, իրեն լիդերին անկարգի ձևով չենք հասկանում ինչի են տանում, դեպի ձերբակալման, հետո էլ կալանքի։ Էս անընդունելի է։ Էս չհասկացանք, էս ինչ է կատարվում, ինչ է ռեպրեսիա է։ Ով մեզ դեմ է, ուրեմն մեզ թշնամի է։ Չի կարելի, անընդունելի է, ժողովուրդ ջան։ Սրբազանների կալանավորում են, մնացածներին ով մի բառ ասում է, թարսով Հայաստանն է ուզում պաշտպանել, հայրենիքն է ուզում, խեղաթուրում են բանը, բոլոր խոսքերը քաղաքապետին։ Քաղաքապետը ասում է միություն կազմենք, այո, հզորների հետ միություն, ասում է գուբերնիա կուզեք դառնալ, սուտ է խոսում, ստախոսությամբ հիմա էլի չեմ հասկանում ինչ գործ են կարել, 12 տարի հետապնդման է Վարդան Ղուկասյանը ենթարկվել, հիմա էլ նոր գործ են կարել, չեք հասկանում ինչ գործ է։ Ձայնագրության վերաբերյալ։ Դե ինչ ձայնագրություն, ես չեմ հասկանում, մի վայրկյան էլ լսեց ձայնագրություն, մի խշ խշ խշ, մի ձայնագրություն բերեցին որ բան Բագրատ Սրբազանի համար։ Հետո տեսաք ինչ էր եղավ, արհեստական ինչ ուզես սարքեն։ Այսինքն Ղուկասյանը լսել է դա։ Ինչ գործողություններ էր իրականացնում։ Թղթաբանություն են ուզում, թղթեր մեկ էլ տրամադրում ենք։ Քաղաքապետը երբ է քաղաքապետ տարը է դա սա, բայց փաստացի տեսել են, հա, հեռուստատեսության բավականով, ամեն ինչով։ Հետո չգիտեմ ինչ գործեր են բերել մեզնից էլ առաջ բան, ասեցի ման եկեք գտեք։ Քաղաքաշինության բաժնից մարդիկ են տարել։ Իսկ այդ ինչ 4 միլիոնի պատմություն է կաշառակերության հարցում։ Ընդհանրապես տեղյակ չեմ, ես չգիտեմ ինչ է կատարվում, դա ասում եմ, այս չատ տիպի ասածը ինչ է, դա կեղտոտությունը ինչ ասես կարող է սարքել, ինչ ասես։ Չէ, չի էլ լսել, չի էլ լսել։ Չէ, չի լսել։ Իսկ Երևան գնալու եք, ինչ գործողություններ են հաջորդելու։ Երևան հասնենք, մենք հիմա մեր ձայնը բարձրացնենք, աղաղակենք, պահենք մեր քաղաքապետին, իրա բաները հերիք է, պասիոնն է ժողովուրդ, պասիոնն է, պահեք, չեք։